կալանավորման խնդիրների մասն եմ ուզում խոսել, որը որտեղ շարունակաբար մնում է։ Մենք ոնց որ թե մի պահ հասանք, որ տարբերությունը կալանավորված դատապարտվածների մոտեցան իրար կամ ինչ-որ բանով անցավ, բայց բացարձակ թվերով մեկը կալանավորման թիվը աճում է, ու այդ իմաստով ինչ ենք պատկերացնում, ինչ կարելի է այդտեղ անել, ու այստեղ ուզում եմ ավելացնել, որ ըստ էության տնային կալանքն է ոչ միայն հարցը չլուծեց, այլ դառավ այլընտրանք այլ խափանման միջոցների, գրավի, ստորագրության եւ այլն, ու ըստ էության տնային կալանքի կոնցեպտը էականորեն պետքա փոխվի, որտեղ վարչական վերահսկողությունը ինչ որ իմաստով այդ բաները փակում է, ինչ որ տնային կալանքն է։ Մի խոսքով այնտեղ լիքը խնդիրներ կան, ձեր մոտեցումների մասն եմ ուզում հարցնել։ Սրա հետ կապված Նուբարաշյանի փակելու հարցը, որ ռազմավարությունից ռազմավարություն գնում է, ու այստեղ էլ մոտեցում են էր, որ մի մեծ 5 աստղանի բանդ կսարքենք, որը որ լավ կոնցեպտ չի, ամենասկզբից է մենք քննադատում ենք որ այդ ձևով չի բանը, որտեղ էլ ինչ որ մեծ բանի, բայց լուծում պետք է, այսինքն եթե ռազմավարությունն եմ նայես, պետքա 10 տարի առաջ փակված լիներ արդեն Նուբարաշյանը։ Եվ վերջինը գուցե հարց չի, նաև գործընկերներին առաջարկ, որ մենք ավելի շատ մտածենք բաների ծառայությունների պատվիրակման մասին արտադրության նախարարության կողմից, մասնավորապես մենք հիմա աշխատում ենք քրեակատարողականի ու պրոբացիայի ծառայությունների պատվիրակման, մասնագիտացված կառույցներին, հասարակական կազմակերպություններին եւ այլն, բայց ընդհանուր ռազմավարության մեջ երևի իմաստ ունի դա ինչ որ ձևով դիտարկել ավելի լայն մոտեցումներով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսօր ազատություն զրկված անձանց թիվը 3000-ի շեմը հատել է, բայց ի ուրախություն մեզ դատապարտյալների թիվը ավելին է, քան կալանավորներինը դեռ, այսինքն անցած տարվանից այդ դինամիկան մենք ունենք ու ինչ որ պահի տարբերությունը հասնում էր 80-ի, հիմա տարբերությունը 20-ն է։ Բացարձակ թվերով բացարձակ թվերը աճում են, բայց իրականում վերջին շրջանում կալանավորումների թիվը աճի միտումը պայմանավորված է ընտրական process-ներում, այդ ընտրակաշառքների գործերի հետ ու հակակոռուպցիոն դատարանի ցուցանիշներն են սրա մասին խոսում, անցած տարվա նույն ժամանակահատվածում 1 ամսվա կտրվածքով եղել է կալանավորման 5 դեպք, հիմա 100-ը անցնում են այդ դեպքերը։ Ամեն դեպքում սա այն հարցն է, որը անցած տարվանից մեր ուշադրության կենտրոնում է ու անցած տարվա մեր քննարկումներից հետո մենք տեսանք, որ կալանավորումների թիվը նվազում է ու դրա համար գրանցեցինք այդ արդյունքը 5 տարվա մեջ առաջին անգամ, որ դատապարտյալների թիվը աճեց կալանավորների թվից։ Մեր գործընկերների հետ մենք մի քանի քննարկումներ ունեցանք, ինչի արդյունքում այդ թվի նվազումը եղավ, բայց խնդրի վերջնական լուծում չէ։ Իհարկե, ես կիսում եմ ձեր այն միտքը, որ տնային կալանքն էլ չի լուծում այս խնդիրը, որովհետև շատ հաճախ գալիս է փոխարինելու այլ խափանման միջոցներին, ու սրա մասին էլ ենք մենք բարձրաձայնում։ Այսինքն այնպես չի, որ մենք խնդիրը չգիտենք կամ այդ խնդրի մասին լռում ենք, ու ես նույնիսկ լրագրողների հետ շփումների ընթացքում եմ ասում, մեր գերատեսչական շահը այն է, որ ինչքան քիչ մարդ այն խափանման միջոցների ենթարկվի, որոնց կատարում մենք ենք ապահովում, մեզ համար այնքան ավելի լավ։ Այսինքն մենք այստեղ գերատեսչական շահ հակառակին չունենք, որ ավելի շատ մարդկանց խափանման միջոց կատարենք։ Ամեն դեպքում այս հարցը պետք է ռազմավարության մեջ անպայման լինի։ Մեծ կապ կա դատավարությունների արագության ու կալանավորների թվի կրճատման մասով ու նաև քրեական դատավարության շրջանակներում գործերի քննության ժամկետների սահմանումը այս խնդրի լուծմանը ինչ որ առումով պետք է օգնի, բայց նաև մեր իրավապահ համակարգը պետք է բալանսավորված մոտեցում ունենա գործերի նկատմամբ, թե որ դեպքում տանում մարդուն կալանքի, որ դեպքում տանում տնային կալանքի։ Չգրված օրենքներ են գործում հիմա մեր համակարգում եւ դրանք նաև օբյեկտիվ պատճառներ ունեն շատ հաճախ, բայց ամեն դեպքում մենք ամեն ինչ պետք է տանենք դեպի կոնկրետ ստանդարտ։
ու մենք որպես նախարարություն քաղաքականություն մշակող փորձում ենք այդ ստանդարտները տարբեր ոլորտներում, այդ թվում քրեական արդարադատության ոլորտում մշակել եւ մեր կարծիքով կիսվել գործընկերների հետ ու ապագայում նաև համատեղ քննարկումների արդյունքում մեթոդական ուղեցույցներ եւս նախատեսում ենք, որ կմշակենք եւ հույս կունենանք, որ այդ մեթոդական ցուցումները չեն մնա սեղանի վրա, այլ պրակտիկայում կյանքի կկոչվեն։ Վաղը, եթե չեմ սխալվում, ազգային ժողովի երկրորդ ընթերցմամբ ներկայացվելու է քրեական դատավարության օրենսգրքում մի շարք փոփոխություններ ու լրացումներ կատարելու մասին նախագծերի փաթեթ, որով առաջարկում է բեռնաթափել դատավարական process-ը, ապացույցների հետազոտման գործընթացը, ինչը պետք է արագացնի դատարանում գործերի քննությունը, մասնավորապես նախատեսում ենք, որ կողմերի համաձայնությամբ ապացույցները կարող են դատարանում չհետազոտվել եւ համարվել հետազոտված։ Հետո նախատեսում ենք, որ գործի քննությունը մի դատավորից մյուսին անցնելու դեպքում չսկսի 0-ից։ Այո, մեր ուսումնասիրություններն են սրա արդյունքը իրականում, այսինքն հիմքը այս փոփոխությունները նախաձեռնելու, որովհետև մենք երբ որ ուսումնասիրում ենք կալանքների ժամկետները, մենք տեսանք, որ 5 տարի եւ ավել կալանք կրող անձինք ունենք, ինչը շատ ցավալի եւ ոչ ընդունելի փաստ է նաև մեզ համար ու մեր ուսումնասիրությունը ցույց տվեց, որ այդ ֆենոմենը պայմանավորված է հիմնականում դատավորների հաճախ փոփոխությամբ։ Քաղաքացիական արդեն ունենք այդ կարգավորումը, բայց մենք էլի կատարելագործեցինք, հիմա կանոնն ենք դա դարձրել ոչ թե կողմերի համաձայնությամբ եւ հակառակը նոր բացառությունն է, քրեական դատավարությունում եւս այդպես կլինի, կալանքի ժամկետները էապես կկրճատվեն միանշանակ, որովհետև գործերի քննությունը կարագանա ու նաև ապացույցների հետազոտման տեսանկյունից էլ մի շարք փոփոխություններ ունենք, ապացույցների հետազոտման հերթականության հետ կապված, այլևս պարտադիր չի լինելու, որպեսզի մեղադրանքան կողմի ապացույցները սկզբից հետազոտվեն, այսինքն կողմերը ազատ են լինելու եւ ճկունություն է լինելու որոշել ապացույցների հետազոտման հերթականությունը, փորձաքննություն նշանակելու միջնորդությունը կարողանալու են ներկայացնել ավելի վաղ, քան բոլոր ապացույցների հետազոտումն է, մի հետաքրքիր նախաձեռնություն է նախատեսված նաև օրենքների փաթեթում, օրենսգրքում մասնավորապես քրեական դատավարության հոսքը արդարացնող ապացույցի, այսպես ասած, ինստիտուտի մասին է, եւ եթե կողմը ներկայացնում է արդարացնող ապացույց, ապա դատարանը պետք է խորհրդակցություն հրավիրի եւ քննարկվի մյուս ապացույցների հետազոտման սահմանափակման հնարավորությունը, եւ եթե կողմերը համաձայնեն, ապա դատարանը կարող է հեռանալ այլևս վերդիկտ կայացնելու։ Եթե դատավարության բոլոր կողմերը տրամադրված լինեն process-ը արագ ավարտելուն, ես ձեզ վստահեցնում եմ, որ այս քայլերով օրենսդրական տեսանկյունից ամեն ինչ արված է, որ այդ process-ը արագ ավարտվի։ Հողի վրա մենք ունենք իրավիճակ, երբ կողմերը, ես չեմ ասում մեղադրական, պաշտպանական կողմը առանձին, կողմերը ունեն սեփական ցանկությունները գործի ժամկետի տևողության հետ կապված եւ մենք տեսնում ենք, որ այդ ժամկետը երկարում է որոշ դեպքերում։ Պաշտպանական կողմի մասով հիմնականում դա արվում էր այն տրամաբանությամբ, որ վաղամության ժամկետներն անցնեն, բայց 2021 թվականից այլևս գործում է այն նորմը, ըստ որի դրանից հետո կատարված հանցագործությունների պարագայում ըստ էության վաղամության ժամկետները չեն էլ գործում, այսինքն պաշտպանական կողմը առնվազն այդ առումով էլ այլևս առիթ չպետք է ունենա կամ ցանկություն գործի քննությունը երկարացնելու։ Նուբարաշեն քրեակատվական հիմնարկի հետ կապված վերջին 2 ամսում շատ ինտենսիվ աշխատել ենք ֆինանսների նախարարության մեր գործընկերների հետ եւ 2 տարբերակ ունենք, չեմ ուզում շատ ձեզ ծանրաբեռնել, դրանից առաջ բազմաթիվ տարբերակներ ենք քննարկել, փոքր հիմնարկներ կառուցելու, վերակառուցման ճանապարհով գնալու, Վարդաշենի հատուկ դպրոցը օրինակ, Նուբարաշենի կամ Էրեբունու նախկին քրեակատվական հիմնարկը եւ այլն։ Ի վերջո կանգ առանք 2 տարբերակի վրա, որոնք երկուսն էլ կապված են նոր քրեակատվական հիմնարկ կառուցելու հետ։ Մեկը մասնավոր պետություն գործընկերության շրջանակներում առաջարկի մասին է, որ
փորձենք պատվիրակել մասնավորին եւ կառույցի մասնավոր ընկերությունը քրեակատարական հիմնարկ իհարկե անվտանգությունը պահպանությունը ապահովի պետության կողմից, բայց մնացած սպասարկումը իրականացվի մասնավորի կողմից եւ մյուս տարբերակը ստանդարտ գործընթացն է, այսինքն պետությունը ինքը կառույցի եւ ֆինանսների նախարարության հետ մեր աշխատանքը այս հարցերի պատասխանները գտնելու շուրջ է իրականացվել այն առումով, թե ֆինանսապես որ տարբերակը ավելի ձեռնտու կլինի մեր պետությանը։ Արդեն երկու տարբերակն էլ վերջնական են, մենք կունենանք եւս մեկ քննարկում փոխվարչապետի գլխավորությամբ եւ արդեն առաջ կշարժվենք, այսինքն հստակ ճշգրտումներն արել ենք, այլևս ֆինանսական միջոցները կհատկացվեն։ Քանի հոգու համար է նախատեսվում։ 1000, բայց ես գիտեմ կառավարման տեսանկյունից բարդ է, բայց եթե կորպուսային տրամաբանությամբ գնանք եւ դիտարկենք ամեն մեկը որպես առանձին միավոր, որպես քրեակատարական հիմնարկ ու ունենան այդ կորպուսները իրենց կառավարման մեխանիզմները, ինչպես որ քրեակատարական առանձին մեկ հիմնարկն է ունենում, կարծում եմ, որ այստեղ բարդություն չենք ունենա։ Մենք Եվրոպրիզով եւ մյուս բոլոր հարթակներով այդ հարցումներն արել ենք, ուսումնասիրել ենք ոլորտը, ձեր մտահոգությունը կիսում եմ, փոքր հիմնարկները շատ ավելի հեշտ կառավարելի են, բայց ամեն դեպքում կրկին ծախսարդյունավետության տեսանկյունից եկել հանգել ենք այն եզրակացության, որ ավելի ճիշտ է այդ մեկ մեծ հիմնարկը ունենալ։ Ծառայությունների արտապատվիրակման հետ կապված էլ ես իմ կարծիքը ասել եմ, նաև մասնավոր զրույցի ընթացքում քննարկենք, ինչը հնարավոր է պատվիրակել մասնավորին, մենք միշտ բաց ենք աշխատանքի